Շարունակում ենք վերցրագիրը և պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ երկու հայ երիտասարդ Մոսկվայի ակումբներից մեկում։ Արի աղբերը, սս իմ սիրած կլուբն է։ Здоров, пацаны! Как вы, ребят? Девчонки, салют! Эс росын копцануме, знаешь? Копцануме? А, аз тот копцануме сделал. А я копцануме тот. Сненче, мол. Ненце мэр тумче джоги, най. Հապեսյոչ հոտ կեղացը։ Հոսացիլ հետը։ Սաղ ապես, սաղ ուժ է խոսացացա։ Սաղ խոսացիլ։ Ուշում ինձնովա էլի։ Թե լավա, լավա, ախպրես։ Սեն հանեց արա, լսի։ Ուշում ուժը մենքնեց լուրջ մակարդակի վրա ենք հիմա։ Որսը բարապաշարս էլ չի հերիքում, էլի։ Հետ եմ բարժրապ է, երկար ժամանակ չեմ խոսացա, հետ եմ բարժրել։ Լավ ես խոսում, էլի, միատ խնդրում եմ գազ թարգման ես, էլի, ես ասեմ մի երկու բանա մնացա, սաղ խոսացացա, սաղ մենակ վերջում երկու բան կհասկանալու, էլի։ Խնդրում թարգման ես, էլի, մի երկու բան։ Ապե սաղ խոսացացա, դու պրոստը իրան բան ասա, մյատ, ասա բարև։ Բարև, սաղ խոսացացա, ասեմ բարև։ Ապե գիտեմ էլ ինչ եմ ասում։ Պրիվետ։ Պրիվետ։ Ինչ ասեց, ախ։ Ասեց բարև։ Ուստա բարև։ Պրիվետ, սնով այդ ոն պիրիտայտ պրիվետ։ Պրիվետ։ Ախպե, բս դու ասա, որ թարգմանում ես, էլ է պրոստը։ Բս դու պրոստը թարգմանում ես, մինքի գիտի, բայս դու ասա։ Ասա, որ պաշ թարգմանում ես։ Ты мне очень понравилась. Можно с тобой познакомиться? Давай. Ասեցի, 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 որ թարգմանում եմ, ասեց մեր հարաբերություններին հենց հիմա երևի թարգմանիչն էր պակասում, ինքը շոկի մեջ է։ Այդքան է ասա։ Աշի։ Ախպեր, դու, ախպեր մի հատ խոսացին խոսքով ընգանք, տեսքից խապտվավ բան, անունը չիմացավ, միատ հարցրա, ասա անունս բանը, Վազգեն։ Меня зовут Тигран. Очень приятно, Тигран, меня Оля зовут. Очень приятно, Оля. Рахпыря, сиш, Тигран! Аин! Вазгер, русерен, нешанакума, Тигран! Сейчас, Рахпыря, шерчокум, каскацу, мессенгер! Ապե ոշում արի խոսել է դրուսեր է։ Ապե չէ այն։ Արա տատս ասել է տասանքա մորցել եմ, ապե։ Բա ուշտիր եմ։ Շուխուրի մեջ վապշը ծրված եմ, արա Տիգրան, Վազգեն Տիգրան, արա մորցես մորցել է երկին։ Արա ախպրես պարում ես պրոստը, մի երկու բան իմացի, Может, после пати пойдем ко мне, у меня отличная хата, там посидим, поболтаем, узнаем друг друга поближе. Давай. Давай, пойдем. Пойдем. Ах, пэ. Апэ. Хосаци, фушим, хэрэ лавчи, апэ, бэсэм. Бэсэм, хэрэ лавчи. Он сор мэрне стэчи Русастана. Հորը ինքն է խնամում, աղբերն է ամեն իրի գում խմած գալի տպում է հորը, ինքն է բաժանում ոնց որ իրան, սյոգում ես, հիմի էլ ոնց որ արիթը ճղել է, հերը մտել է զուքարան, ինքը եկել է մի քիչ ոնց որ պարթի ուրախանը ծրվի էլ երեխեն,
Ուրախպես։ Ես ի՞նչ ձև են տխրում ես ռսները նատուրը։ Ապե շատ շատ տխուրանգ է։ Նատուրը ես է որպես թարգմանիչ կայնած մռմռում էի հետ ապե։ Ուրախպես։ Որը մետ հարցրը ի՞նչ ապե։ Ինգեր։ Որեսի չի անի ոչի բան։ Այլ շտանի բուծի վիպիշ։ Да, виски, если можно. Виски, конечно, можно. Ах, блядь. Апер. Сирта виски, я узнал. Ура. Ах, блядь, ля, ваш. Мэке ми хаты чере шурт хангану с коктейль. Ля, ваш, блядь. У виски, ми хаты. Ля, сау. У ми хаты сигар. Ля, ваш. У вол маштит вальник нере мота с мэна. Сирта, эли, апер, узнал. Ах, ля, ду эси ара, я сминчев гам, блядь. Ты просто чудо! Ты солнце, я просто обожаю тебя! Сейчас, сейчас выпьем и пойдем сразу, да? Mm-hmm. Хорошо? Раз дуэля рида на мантахура. За наше знакомство. Да. Салют. А по его моменту вам хамамунге. Գիտե շեքո համար էլ ասացի որ չես խմում, որ աշկին բարձանա, զզվում է էլի խմողներից, դե աղբերը խմող աշ, հե? Ես ասա քրտ աղբեր, չկա։ Милая, милая, может уже пойдём, да? Да, пойдём уже. Всё, давай. Сейчас пойдём. Аххэ. Апэ, ասումա ոչմ թոինզի տաննես տուն, ես իրան տանեմ տուն, որտեվ դե որ քո այդ ոնց որ լուրջա, չի ուզում էլի սս իրան տխուր տենաս ոնց որ դրամիտ վրա ազդի էլի։ Ախպեր, ասա, տարերը խուն տուն, ախպեր։ Հա, դե դու բազիկներ, ախպեր։ Ասա, տարերը խուն տուն, ախպեր։ Դե վսե, պայձամ։ Стоп! Вы чё думаете, я дурак, что ли? Вы чё думаете, я ничего не понимаю, что ли? Ты мне не друг! Ты меня предал! Ты меня предал! Ах, пресс, если кино имеем, ты сами от Харпани ничего не шарашь.